Սելինա Աղաջանյանն եմ, 44-օրյա պատերազմի հերոս Արթուր Աղաջանյանի կինը, Արցախից եմ, հիմա բնակվում եմ Երևանում, ունեմ երկու երեխա, Էդուարդ և Լինա Աղաջանյաններ։ Ամուսինս զոհվել է հոկտեմբերի 10-ին, Ֆիզուլի, հուղարկավորությունը կատարվել է հոկտեմբերի 27-ին։ Նախքան պատերազմը թիթեղագործ էր, Եվ երբ որ պատերազմը սկսվեց սեպտեմբերի 27-ին, մեզ տարավ թողեց իր մայրիկի մոտ և ինքը ամսի 28-ին մեկնեց ռազմաճակատ։ Վերջին անգամ տեսել եմ հոկտեմբերի 4-ին ու դրանից հետո արդեն մենակ ստացել ենք նրա մասին լուրը։ Ճիշտն ասած, հիմնականում Երևան տեղափոխվել եմ երեխայիս տղայիս կրթության համար, մտադիր էինք, որ ինքը կմնա ստեղ, մենք հետո կտեղափոխվենք, դե ճանապարհը փակվեց ու այդպես մինչև հիմա մնացինք մենք այստեղ։ Ներկայումս չեմ աշխատում, մասնագիտությամբ մանկավարժեմ, քիմկենսաբան։ Դպրոցներ դիմել եմ, ուղղակի աշխատավարձը բավարար չէր, այդ իսկ պատճառով չշարունակեցի։ Դժվարություններ, որ ասեմ, հիմնականում դժվարությունները նրանում են, որ կարոտում եմ Արցախին, ծնողներս, ամուսնուս ծնողը, հիմնականում բոլոր բարեկամներս այնտեղ են, բոլորին կարոտել եմ։ Մայիսի 28-ը համարվում է Հայաստանի Հանրապետության, առաջին Հանրապետության հիմնադրումը, հիմնադիրը Արամ Մանուկյանն է։ Ես մինչև հիմա հույս եմ պահում, որ մենք նորից կունենանք, ոնց որ Տիգրան Մեծի օրոքեր, կունենանք ծովից ծով Հայաստան, որի մեջ կլինի նաև Արցախը, որովհետև Արցախը և Սյունիքը համարվում է երևի Հայաստանի Հանրապետության սրբավայրերից։ Ես Մանուշ Փաթյանն եմ, Արցախի Հադրութի շրջանի մեծ թաղեր գյուղից։ Հայաստան եմ տեղափոխվել 44-օրյա պատերազմի ժամանակ,
Եվ ցավոք էլ հնարավորություն չունեցանք հետ վերադառնալ հայրենի տուն։ Ապրում եմ Երևանում, վարձով 2 տղա ունեմ։ Ցավոք այս պատերազմը իմ ընտանիքից խլեց եւ հարազատ եղբայրս եւ ամուսնուս։ Տարբեր աշխատարբեր ոլորտներում եմ աշխատել այս 2.5 տարիների ընթացքում։ Հիմա ընդունվել եմ դպրոց որպես ռուսաց լեզվի եւ գրականության ուսուցչուհի իմ երազած մասնագիտությունը։ Մինչև 2020 թվականի պատերազմը մեր համար խորհրդանշական տոներ էին, եթե անկեղծ, մայիսի 9-ը երաթոնը եւ սեպտեմբերի 2-ը։ Բայց այսօր հասկանում եմ մեծ ըմբանաստեղծի տողերը, որ ասում էր. Հայաստան ասելի շրթուն կշճակում է։ Սրտի ցավով եմ ապրում Երևանում, չնայած իմ երկիրն է, իմ հայրենիքը, բայց մեծ կարոտ ունեմ իմ հայրենի հողի, իմ հայրական տան հանդեպ։ Դժվար է ասել այսօր ինչ խորհուրդ ունի մեր համար, որովհետև ցավոք այդ վերքը չի սպիանում և մենք շատ լավ ենք զգում ամեն օր, ամեն բացվող առավոտ մեզ հիշեցնում է մեր կորուստները և մեզ ավելի է հեռու տանում մեր հարազատներից։ Անկախ ամեն ինչից մեծ հույս և վստահություն ունեմ, որ մի օր հետ կբերենք այն բոլոր տարածքները, որի համար այդքան սուրբ արյուն է թափվել։